Դերասան Խորեն Լևոնյանը նրա դերերը, գործունեությունը և իհարկե անձնական կյանքը մշտապես հանրության ուշադրության կենտրոնում են։ Արդեն մի քանի տարի է, ինչ քննարկվում է Խորեն Լևոնյանի և դերասանուհի Լիկա Մեսրոպյանի հարաբերությունները ու նրանց հավանական բաժանումը։ Զույգը այս մասին հստակ չի խոսում, սակայն դերասանուհին շարունակում է Խորենի ընտանիքի հետ տարբեր հրապարակումներ անել։ Օրեր առաջ աստղային զույգի որդու Արամ Լևոնյանի ծննդյան օրն էր, և Լիկան նոր հոլովակ է հրապարակել, որտեղ Արսեն Լևոնյանն է, Լիկայի մայրիկը և Խորենի ծնողները։ Իմ մամաներն ու պապիկը, հոլովակում ցույց տալով բոլորին, նշել էր Լիկան։ Տեսանյութը բավականին ջերմ է, սակայն նկատելի է, որ Խորենը հոլովակը նկարահանելու պահին այնտեղ չէր և պարզ չէ, նա մասնակցել է որդու ծննդյան տարեդարձին, թե ոչ։ Ինչևէ, Star News-ը շնորհավորում է Խորենին և Լիկային որդու ծննդյան օրվա կապակցությամբ և առաջարկում ձեզ դիտել բացառիկ հոլովակը։ Արսեն, Արամ, ծնունդը շնորհավոր, Արամ։ Արամ, ուր ես դու, ինքը լողանում ա ինչ որ միտեղ, այսօր մեր Արամ։ Բայց հետո կնայի վիդեոն, էլի։ Հա, Արամ ջան, ծնունդը շնորհավոր, Արամ Լևոնյան, Լևոնյանների ընտանիքը։ Արամ ջան, իմ մաման շնորհավոր, Բալիկ ջան։ Ես իմ մաման։ Ես էլ պապիկը մեր։ Չեմպիոն ջան, աշխարհի չեմպիոն։ Ա, տորտը, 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 հա, տորտը։ Մեսինա։ Եվ ինչպես արդեն հասցրեցինք նշել, արդեն տևական ժամանակ է, ինչ քննարկվում է Խորեն Լևոնյանի և Լիկա Մեսրոպյանի ամուսնալուծությունը։ Մինչ այս տված բոլոր հարցազրույցներում և Խորենը, և Լիկան հրաժարվել են պատասխանել անձնական կյանքի հետ կապված հարցերին, սակայն դերասանն իր վերջին հարցազրույցում խոսել է նոր ընտանիք կազմելու մասին։ Star News-ը ներկայացնում է Խորեն Լևոնյանի խոսքը։ Հաղորդավարուհու այն հարցին, թե Խորենը մտածում է կրկին ամուսնանալու և երեխաներ ունենալու մասին, սիրված դերասանը պատասխանեց. «Հա, ինչի՞ չէ, ես կարծում եմ, այո, մարդ պետք է շատ երեխաներ ունենա. Երբ մարդ ուզում է նորմալ ապրի, դա իր ընտրությունն է, ու ինքը պատասխանատու է իր ընտրության համար, ինչի պետք է վախենամ նորից ընտանիք կազմել»։ Ահա այսպես Խորեն Լևոնյանը հաստատեց իր և Լիկա Մեսրոպյանի բաժանությունը։ Հավելենք նաև, որ նրանք շարունակում են համատեղ հրապարակումներ անել ու ջերմորեն մեծացնել իրենց երկու որդիներին՝ Արամին և Արմենին։ Նշենք նաև, որ երբ Խորենի և Լիկայի առաջնեկը Արամը նոր էր ծնվել, և Լիկան և Խորենը մասնակցում էին տարբեր հարցազրույցների և պատասխանում փոքրիկի հետ կապված հարցերին ու նաև պատմում իրենց անձնական կյանքի մասին։ Դեռ տարիներ առաջ Լիկան փոքրիկին նմանեցնում էր ամուսնուն, նա այս մասին խոսելով նշել է հետևյալը. «Արամի դիմագծերն ամբողջությամբ Խորենինն են, թեպետ առավոտյան, երբ արթնանում է, սուր աչքերով կարծես ինձ էլ է նմանվում»։ Խորհրդավորություն կա երեխայի անվան ընտրության հարցում։ Ուզում էինք, որ անպայման հայկական անուն լինի, Խորենն առաջարկեց Արամ, ես էլ համաձայնեցի։ Իր ազգում այս անվան հետ կապված ինչ-որ պատմություն կա, որն ինձ չի պատմում, ասում է, թե ժամանակը կգա և կպատմի որդուն։ Միայն գիտեմ, որ Արամ է եղել նաև Խորեն Աբրահամյանի հորեղբոր անունը։ Լիկայի համար որդին մեծագույն պարգև է։ Երբ մայրանում ես, երջանկություն բառն այլևս քիչ է, արտահայտելու համար այն բերկրանքը, որը զգում ես։ Երջանիկ ես, որ ծնողներ ունես և լավ ամուսին, բայց երեխայի պարգևած զգացողությունները այլ են», անկեղծացել էր Լիկա Մեսրոպյանը։ Նրա խոսքով Խորենն աշխարհում բոլորից շատ իր որդիներին է սիրում։ «Հոգատար և ուշադիր հայր է, ինձ պատմել է, որ վախեցել է առաջին որդուն գրկել նորածին ժամանակ. Ես կոտրեցի այդ վախը, երեխային շատ հանկարծակի գիրկ կդնելով», անկեղծացել էր Լիկան։ Խորերին բնութագրելիս Լիկան նշել է, որ նրա գլխավոր հատկությունը մաքրասիրությունն է և ոչ միայն միջավայրում, այլև մարդկային հարաբերությունների մեջ։ Նա պարզապես պահանջում է անկեղծություն բոլոր հարաբերություններում։ «Մեր ընտանիքն իսկական հայկական ընտանիք է, որտեղ ամուսնու խոսքը գլխավորն է և վճռորոշը. Միշտ դեմ եմ եղել հայկական ավանդույթներին, բայց նրա հետ այդ ամենը փոխվեց. Հիմա սկսել եմ սիրել անգամ հայկական երաժշտությունը, որը նախկինում չէի սիրում. ճիշտ է, դեռ 1.5 տարվա ամուսիններ ենք, բայց աշխարհընկալումս ինչ-որ չափով արդեն փոխվել է»։ Տարիներ առաջ նույն հարցազրույցի ժամանակ Լիկան նաև պատասխանել էր այն հարցին, թե ինչու հրաժարվեց դերասանուհու կարիերայից։ «Եթե Խորենի կինը չլինեի, գուցե համաձայնեի, որ դերասանը գնահատված չէ մեր երկրում.
բայց հիմա այդպես չեմ կարծում, քանի որ տեսնում եմ տաղանդավոր մարդու, ով գնահատված է։ Իհարկե կան բացառություններ։ Խաղալով բավական լուրջ դերեր, միևնույն է, իմ տաղանդը բարձր չեմ գնահատում, եւ դա է պատճառը, որ այսօր այդքան հայտնի չեմ եւ որպես դերասանուհի այդքան չեմ գնահատվել։ Ինձ երբեք դերասանուհի չհամարեցի, քանի որ իմ պահանջն այդ մասնագիտությունից շատ ավելի բարձր է, անկեղծացել էր Լիկա Մեսրոպյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը, ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ տեսանյութ Լիկայի եւ նրա որդու մասնակցությամբ։ Արի, մենք համ Գեղարդում, համ Ջերմուկում, իմ տղանա։ Առաջին անգամ է Ջերմուկում։ Հա, շարունակենք, ջրերի փորձարկում էինք անում, չհասցրեցի ասել։ 45 աստիճան արդեն ավելի ժանգա, համ է, բայց ասա տեսնես Լիկա ում ես, ասում բոլորը գիտեն, տես մարդկա որ չգիտի։ Ոնց է համը քեզ համար։ Շատ համով է։ Կարևորը, որ օգտակար է, Արամ, դե արի իրար հետ մի հատ, բոլորին ցանկանանք լավ օր, ուրախ օր, համեցեք Ջերմուկ, Ջերմուկում ամեն ինչ լավ է, հանգիստ է, ուրախ է, ապուր է, ով է։ Մամա, միշտ դեռ չեմ գնում։ Բավական է։ Համ, եթե։ Բակա։ Բակա։ Վստահ եմ բոլորի տանջում է այս հարցը, ինչպես ջերմոցի դռան երկու շերտի արանքը մաքրել։ Դուք երևի դանակով ես հատվածներից մտնում եք, հա, եւ սկսում եք մաքրել։ Ժամանակի ընթացքում գոլոշին ուտակվում այս երկու շերտի արանքը եւ եթե տեսնում եք, հա, լույսը վառեմ, չգիտեմ, հետքեր են, որը որ ոչ դրսից է մաքրվում, ոչ ներսից։ Հիմա ինչպես սա անել շատ արագ եւ քեշ։ Տեսեք, հանի մոտիկ փաշ։ Այստեղ այսպես փականներ կան, բացում ենք։ Ջերմոցը նորից դուրը փակում ենք, բարձրացնում ենք վերև։ Այսպես փակում ենք դուրը։ Ես կանա բողոցը քայլել, հետաքրքիր հայուսականով։ Բացում ենք, հանդում ենք այս շերտը, հանում ենք, մաքրում ենք, նորից անպայման, տեսեք այստեղ նշանը կա, այս նշանները չեք մոռանում, ինչ տեսքով է եղել, նորից վերադարձում ենք, հավաքում ենք, երկարուկ մասերը նորից մտնում են, դուրը փակեցի, զգուշ այստեղս բռնելով բացեցի, փականները փակեցի, մի հատ է տարբերակ, եթե ուզում եք մաման ճղայնանա մի քիչ, էլեֆեկտ ձեր հետ է, այս փականները բացում եք ու փակում եք, ջրոցի դուրը բացանում եք, դնում եք, մաման գալիս է որ փակի, ու չի փակում, չի փակում, բայց կարող ոտքին եմ դնում զգուշերը։